Amin. Սկսում ենք ինձանից, այսպես, արփի Դավիթյան. Պարոն Ղազանյան, ես ափսոսում եմ, բայց ձեր պարագայում ձեր թեկնածուն են միստ առաջադրում, բայց հարցերը չեմ պակասում, շատանում են, որտեղ ես ընթացքում դուք ոչ միայն դասախոսական աշխատանքով եք զբաղվել, այլ նաև Facebook-յան գրառումներով, որը բնական էլի հարցեր են առաջանում։ Սա ձեր գրառումն է, սա ձեր դրասն է, ես չեմ ամաչիք, հենց ես եմ, չնայած պետականության տեսակետից, սա ամոթալի գրառում է, դեմ տեսակետն է, ինչպես նա մարդ։ Սերիական մարդասպանները միշտ այցելում են իրենց զոհերի գերեզմաններին, սենց վիժված աշխարհը չի ծնել։ Եռաբլուրի խորհուրդը փաստորեն դուք այսպես եք հասկանում։ Եռաբլուրի մասին է խոսքը, երբ որ երկրի գործադիր իշխանության ղեկավարը, վարչապետը հարգանքի տուրք համատուցում զոհերին։ Սա մեկ, եթե այդպես եք մտածում և դա ձեր մտածողությունն է, ասեմ ձեզ, որ Ռոբերտ Քոչյանը հոկտեմբերի 27-ի հուղարկավորությունից հետո երբեք համարյա, ինչքան ես հիշում եմ, Եռաբլուր չէր այցելել։ Նախընտրական շրջանում ինքը գնաց Եռաբլուր և գնաց նաև Սպարապետի գերեզմանին։ Նույն ձև եք մտածում Սպարապետի գերեզմանի մոտ այցելողը դա ի՞նչ հոգեբանական բարդույթներից ելնելով է գնացել Սպարապետի գերեզմանին։ Խնդրում եմ այս մի հարց, ինչ վերաբերվում է ձեր ասացները, ունեցվածքի, ձեր ազատ ժամանակի և այլն։ Իմ հարցը ընդհանրապես հետևյալն էր, ես կուզեի, որպեսզի դուք կիսվեիք մեր դասախոսական համույթին ձեր կարողությունների, մեխանիզմների մասին, որպեսզի պետական համալսարանի և ընդհանրապես մեր բուհական համալսարանի դասախոսները չտանջվեն, իրենք էլ օգտվեն ձեր փորձից և հարստանան և պետության վրա դա բավականին կթեթևացնեն պետական բյուջեի խնդիրները։ Ընդհանրապես սա էր, բայց առաջին հարցը շատ կարևոր է, սկսենք առաջինից։ Ամենակարևոր հարցն առաջին հարցը, ուրեմն ես նշել եմ կրիմինալոգիայի մի թեզ, երբ որ ապացուցված է, որ գալիս են, այցի են գալի իրենց գերեզմաններին։ Հիմա հիմնավորում եմ, այն անձը, ով մերժեց պատերազմը կանգնացնելու առաջարկություն ասելով, որ ինձ կասեն դավաճան դրա համար, որից հետո մենք ունեցանք հազարավոր մարդկային կյանքի կորուստներ, ունեցանք հայրենիքի կորուստ, և որից հետո ոչ միայն չասեց, որ ես այլևս անելիք չունեմ, ես պետք է գնամ, որովհետև իմ արածը ներում չունի, առնվազն հոկտեմբերի 19-ից հետո ես վստահ եմ նաև ավելի առաջ, այս պատերազմը պետք է կանգներ, չպետք է շարունակվեր, ամեն դեպքում մերժվել է, փաստը այն է, որ մեր իշխանությունը մերժել է դադարեցնել պատերազմը, ասելով, որ ինձ կասեին դավաճան։ Հիմա դրված էր սեղանին երկու հարց, կամ քեզ կասեին դավաճան, կկորցնեին իշխանությունը, կփրկեին հազարավոր կյանքեր, Շուշին, Հադրութը, Արցախը կպահենք միասնական, Կարվաճառը, Լաչինը կմնար հայկական որոշ ժամանակ, կամ դա էր, կամ իշխանություններ, ընտրվեց երկրորդ տարբերակը, այսինքն իշխանությունը պահելու գնով որոշեցին գնալ այդ պրոցեսին։ Սա իմ գնահատականն է, որ առնվազն հոկտեմբերի 19-ից հետո, եթե ոչ դրանից առաջ, արձանագրված բոլոր մարդկային կորուստների և տարածքային կորուստների համար մեղավոր և պատասխանատու կոնկրետ մեկ անձ, և այդ մեկ անձ այցելելով այդ նույն գերեզմանները, որոնց ըստ էության ինքը իր մերժումով տարամսրեց մսաղացի մեջ, այդ դրա պարագայում արդեն իմ գնահատականը միանշանակ է, դա պետք է կրի քրեական պատասխանատվություն, ու դա ենթարկվելու դա ժամանակի հարց է ընդամենը։ Կարող եմ շարունակել մյուս հարցի հետ կապված, դուք էլի հարց եք տվել, հա՞։ Նայել կարևոր հարց է։ Հա, շնորհակալություն։ Ուրեմն ես լինելով Հայաստանի քաղաքացի, ունենալով լայն կապեր, հնարավորություններ, գործակների մասնակցելու, ունենալով հնարավորություն Հայաստանից դուրս, ունենալով մասնակցություն որոշակի բիզնես պրոյեկտների մեջ, եւ դրա հնարավորություն ունեցել եմ, չխախտելով որևէ օրենք, հիմա ես դա չեմ ուզում ես պայն ասել, ես պայն ստեղ հանրամասն, թե կոնկրետ որ ոլորտում է եղել, բայց ես չեմ զբաղեցրի այնպիսի պաշտոն, չեմ ունեցել այնպիսի հնարավորություն, որը ինձ կտար պաշտոնի դիրքից ելնելով ունենալ նմանատիպ հնարավորություններ ֆինանսական առումով։ Սա միանշանակ է, սա աներկբա է։ Ռոբերտ Քոչարյանի այցերին ես ճիշտ չեմ հետևել ուշադիր, թե քանի անգամ է այցելել Եռաբլուր, ես վստահ եմ, դուք եք ասում դա պետք է ստուգվի իրականում, որովհետև ամեն դեպքում ստուգման ենթակա, ես գիտեմ Սպարապետի և Ռոբերտ Քոչարյանի հարաբերությունները, գիտեմ ինչպես է նա դարձել Հայաստանի Հանրապետության վարչապետ Ռոբերտ Քոչարյանը, ով է օգնել նրան, որպեսզի նա դառնա վարչապետ, ով է
հարկադրել հրաժարական տալ նախագահին, դա եւս գիտեմ, ով է օգնել օժանդակել, որպեսզի ընտրվի Հայաստանի Հանրապետության նախագահ, եւ ինչպիսի հարաբերություններ է եղել նրանց միջեւ։ Այդ անում ես վստահ եմ, ավելի քան դրանում վստահ եմ։ Թուրքիտակ ես արձագանքել, ասենք հաջորդում։ Բարո ազինյան, ես արդեն հասկացա ձեր հայտնի շշանետման ուղղությունը ոնց էի կընտրել։ Չէ, չէ, ես իմ արձագանքում եմ, հետո դուք երկիաբուք։ Ես արդեն հասկացա եւ կարծում եմ, որ ձեր դասախոսական աշխատանքի շարունակության մեջ դուք նաև իրավաբաններին ապագա կասեք, որ մերժեն նման շշանետումները հատկապես իրավաբանականի դասախոսների կողմից։ Այդ մեկ։ Եվ դուք հիմա ըստ էության մեկնաբանեցիք, թե ինչի եք շշանետում այս ուղղությամբ։ Այո, շատ դա իմ արձագանքն է։ Արձագանքը։ Շնորհակալություն։ Ես նախորդ անգամ շշի հետ կապված ասացի։ Ես ինքս հակված չեմ որևէ շիշ նետել որևէ մեկի ուղղությամբ։ Ներողություն, թող իսկ այլը ավարտեմ, հա, չնախացում եմ ինձ մտածեք։ Ուրեմն ես երկու անգամ շիշ եկավ իմ ուղղությամբ, կրկնում եմ եւս մեկ անգամ։ Մեկ անգամ գլխիս կպա, մեկ անգամ կպապ իմ դիմացի հատվածին դոշիս։ Իսկ կանգնած է առաջին շարքում։ Ես նետել եմ շիշը հետ։ Վերադարձրել եմ այն ույն ուղղությամբ, որտեղից որ եկել է։ Դուք գիտեք, պնդում եք, որ դա ուղղված է եղել Նիկոլ Փաշինյանին, նշանակում է ինքն է շպրտել է ճիշտ իմ ուղղությամբ։ Շատ լավ, դուք ուրեմն խնդրում եմ մի նկատի ունեցեք սա։ Ես պնդում եմ, ես նետել եմ այն ուղղությամբ, որտեղից որ դա եկել է ինձ վրա։ Այո, հասկանում եմ։ Ես որևէ մեկին չեմ ցանկացել։ Ես կարծում եմ, որ դուք հիմա շատ կարևոր հաղորդագրություն արեցիք։ Շատ լավ։